Գյումրուտի 7 հիմնական դպրոցում նախապատրաստական աշխատանքներ են ընթանում ուսումնական տարվա մեկնարկն այս տարի սահմանված է սեպտեմբերի 15-ը։ Աշակերտները դպրոց կգնան ոչ ավանդական ձևով, ուսումնական հաստատություններն արդեն ստացել են համապատասխան շրջապերականները, որով կառաջնորդվեն նոր ուսումնական տարում։ Շատ ցանկալի որոշում կայացվեց, որովհետև հասարակության ցանկությունը մենք զգում ենք, ծնողական հասարակության, որ երեխաները վերսկսեն 10-ը։ Ուրախ են նաև երեխաները, ծնողները և մենք, որովհետև կենտանի շփում է երեխա հետ, ավելի արդյունավետ է բնականաբար։ Աշակերտները դասին կնստեն դիմակներով, պահպանելով սոցիալական հեռավորություն, մինչև 20 աշակերտ ունեցող դասարաններն ամեն օր կհաճախեն դպրոցից, 20-ից ավելի աշակերտ ունեցող դասարանները կբաժանվեն երկու խմբի, խմբերից յուրաքանչյուրը դպրոց կհաճախի օրու մեջ հաճախականությամբ։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության կողմից մշակված ուղեցույցեր ունենք, որոնք տեղեկացվել են և տրամադրվել են դպրոցին համապատասխան կետերով, ամենօրյա աշխատանքային ռեժիմով, որտեղ եթե ինչ-որ խնդիր առաջանում է, փորձում ենք հրատապ լուծումներ տալ, բայց այս պահի դրությամբ նշեմ, որ այդպիսի հստակ լուրջ խնդիրներ առաջացնող պայմաններ չունենք։ Դպրոցներում ոչ ամբողջական կազմով, բայց շատ փոքր մասնախմբերով աշխատանքներ տարվում են։ Շիրակի մարզի դպրոցները գրեթե պատրաստ են ուսումնական տարվա մեկնարկին, կազմակերպչական աշխատանքներն ընթանում են առանց խոչընդոտների, միայն թե ծնողները դեռևս չեն պատկերացնում, ինչպես են աշակերտները մի քանի դասաժամ անշարժ ու դիմակներով նստելու դասի։ Դիմակների համար մի քիչ դժվար կլինի երեխեքին, բայց դե ապահովության համար կարելի է, որ դիմակ կրեն։ Աշակերտը գրատախտակին այլևս չի մոտենա, տետրերի փոխարեն էլ թղթեր կօգտագործվեն։ Աշակերտ ուսուցիչ, աշակերտ աշակերտ շփումը հասցված է նվազագույնի։ Դպրոցի գերխնդիրը երեխայի անվտանգությունն է, ու կետ-առ-կետ մշակված է, թե որտեղից հետո ինչպես պետք է վարվենք, ինչպես պետք է ընդունենք, ինչպես պետք է ճանապարհ դնենք, ինչ կարգով պետք է վարվենք։ Խնդիր չէ, տակ մենք կլուծենք, նախ եթե խնդիր երեխայի առողջության մասին է, իրեն հարկող ամեն մի մեծ, որ մնաստե ուսուցիչ, ուսուցչապետ, պետք շատ գերզգային մոտեցում ցուցաբերել այս խնդրին։ Դպրոցականները դպրոց կմտնեն միայն ջերմաչափվելուց ու գրանցվելուց հետո, դպրոցներում աշխատանքների ծավալը կկրկնապատկվի, սակայն հավելյալ հաստիկներ նախատեսված չեն։ Այս պահի դրությամբ առաջարկություն չկա լրացուցիչ հաստիկների կամ լրացուցիչ ֆինանսական միջոցների, այն ինչ որ ունենք իրենց հնարավորության սահմաններում, նաև իրենց որոշակի դպրոցներում խնայած միջոցներով, դա կատարվում է։ Սանիտարահիգենիկ կանոնների պահպանմամբ սեպտեմբերի կեսից առկա ուսուցմամբ կսկսեն գործել նաև նախնական և միջին մասնագիտական կրթական հաստատությունները, երաժշտական, արվեստի ու գեղարվեստի դպրոցները։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։